Սա Լաչինի միջանցքի այլընտրանքային ճանապարհը չէ։ Սա գրունտային այն ճանապարհն է, որով կօգտվենք այնքան ժամանակ, մինչև պատրաստ կլինի երթուղու նոր ճանապարհի հատվածը։ Եթե նկատել եք, հեռվում այն կամուրջն է, որտեղից պետք է շարունակվի ճանապարհի մնացած հատվածը։ Ճանապարհի նորակառույց հատվածը սկիզբ է առնում Ստեփանակերտ Բերձոր Մայրուղու 36-րդ կիլոմետրից, Բերդաձորի ենթաշրջանի մեջ են տանող Խաչմերուկից։ 2021 թվականի հուլիսից այս հատվածի շինարարությունը սկսել է ադրբեջանական կողմը, մեկ տարի անց հայտարարել ավարտի մասին։ Ավելի քան 11 մետր լայնությամբ և 21 կիլոմետր երկարությամբ նորակառույց ճանապարհն անցնում է Մեծշենով, շարունակվում դեպի Հինշեն, այնուհետև ձգվում մինչև Աղավնոգետի վրա կառուցված կամուրջը։ Լրիությամբ ավարտված է կահավորումը, իրականացում է ներկապահին որոշ տեղահատվածներում կողային առուների կառուցում։ Նոր երթուղով անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը քաղաքաշինության ոլորտի պատասխանատուների հետ մեկնել և տեղում ծանոթացել է աշխատանքների ընթացքին։ Կամրջի շինարարությունն ավարտին է հասցվել, կապելով գետի երկու ափերը։ Հակառակապում էլ մի քանի օր առաջ սկսել է աշխատել շինարարական տեխնիկան։ Լաչինի միջանցքի նոր երթուղին կհասնի Սյունիքի մարզի Կորնիձոր գյուղ, այնտեղից էլ կշարունակվի դեպի տեղ և կմիանա Գորիս տանող Մայրուղուն։ Կորնիձոր համայնքի ղեկավարը լիահույս է, ճանապարհն աշխուժություն կբերի։ Ասենք թե տանել, բերել, բոլորը լավ ուղղությամբ մտածենք ու այդ ճանապարհը, ճանապարհից այ ձևով օգտվենք։ Միանշանակ ժողովուրդը, ասենք, համ տենց են մտածում, համ մտածում են, որ ասենք քաշաթաղը արդեն մեր ոնց որ մեր մեջքը չկա։ Կորնիձորում օգոստոսի 4-ից հողային աշխատանքներ են ընթանում։ 11 կիլոմետրանոց հատվածի շինարարությունն իրականացնում է 3 ընկերություն։ Շինարարներն ասում են, ամեն ինչ կանեն, որ հնարավորինս շուտ շահագործման հանձնեն ճանապարհը։ Շինարարության ընթացքը լավ է, սկսել ենք 6.5 կիլոմետրից, այս բուսական շերտի հեռացում, այն հատվածներում արդեն հանույթային հատվածներն է, սպասում ենք լաբորատորիայի պատասխաններին, որ արդեն այս որտեղ որ բուսական շերտը մաքրել ենք, լիցքանենք։ Ընդհանուր շարժվում ենք ըստ գրաֆիկի, հույս ունենք, եթե առայժմ խոչընդոտ չկա, չնախատեսված որևէ բան չկա, հույս ունենք, եթե չնախատեսված բան չլինի, սահմանված ժամկետներում ավարտին հասցնենք։ Հիմնական ճանապարհի շինարարությանը զուգահեռ աշխատանքներ են տարվում ժամանակավոր ճանապարհի ուղղությամբ։ Աղավնոն շրջանցող 4.5 կիլոմետրանոց խճապատ ճանապարհը վերակառուցելու է Արցախուղի ընկերությունը։ Քաղաքաշինության նախարարության ներկայացուցիչը վստահեցնում է, ժամանակավոր ճանապարհը դժվար անցանելի չի լինի։ Սա ապահովված լինելով, որ անխափան երթևեկությունը իրականացվի ցանկացած մեքենայի համար։ Հիշեցնենք, որ ադրբեջանական կողմը ռուսական խաղաղապահների միջոցով Լաչինի միջանցքն ազատելու պահանջեր ներկայացրել, պարզաբանմամբ, որ միջանցքի նոր երթուղու իրենց հատվածը կառուցել են։ Բանակցությունների արդյունքում որոշվել է Բերձորի, Աղավնոյի և Ներքին Սուսի բնակիչներին տարհանել մինչև օգոստոսի 25-ը։ Ռուս խաղաղապահները ևս պատրաստվում են վերատեղակայմանը։ Նոր ճանապարհին զուգահեռ ընթացքի մեջ են խաղաղապահների նոր հենակետերի բացազատման աշխատանքները։ Նարեկ Սահակյան, Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Դավիթ Հարությունյան, օրլրատվական։